Սարյան փուրակում այսօր նշում էին մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Հայաստանը մարդու իրավունքների գծով աշխարհի ոչի երկրներից է, եզրափակում է, որովհետև ես ուրիշ երկիր չգիտեմ, որ այսքան քաղբանդարկյալ լիներ, այսքան ոտնահարված մարդու իրավունքներ լիներ, զոհեր լինեին, որոնց պատասխանատուները հայտնի են, բայց պատասխանատվության չեն ենթարկում։ Մեր մոտ մարդու իրավունքները պաշտպանվում են այլ տեղերում, դա հրապարակն է, դա փողոցն է, դա խցերն են, դա այն տեղերն է, որ հալածվում են Հայաստանի քաղաքացիները։ Արամ Մանուկյանը նաև տեղեկացրեց, որ հակհանրապետական խորհրդի վարչության նիստը որոշել է դիմել միջազգային կառույցներին և ԱՄՆ կառավարությանը մուտքի արտոնագրեր չտրամադրել մարտի 1-ի գործով վճիր կայացրած մարդկանց։ Նախաձեռնությունը բաց է, այս նախաձեռնությանը կարող են միանալ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը։ Արամ Մանուկյանը ելույթը ավարտեց վերջերս ազատված երկու քաղաքբանտարկյալներ Ֆելիքս Գևորգյանին և Գաբրիել Գաբրիելյանին ողջունելու կոչով։ Գրեթե 3 տարի աննռունջ տղամարդավարի կրել են անազատության բոլոր զրկանքները, մնացել են մարդ, մնացել են ամուր, մնացել են մեր համակիրն ու հայ ազգային կոնգրեսի զինվորը, ու այսօր դուրս գալով զինվորագրվել են մեր դրսի պայքարին ու ակտիվորեն մեզ հետ պայքարելու են։ Մի նոր փուլի սկիզբ է, վստահ եմ, որ հիմա բոլորդ արդեն համոզվեցիք, որ դա իսկապես այդպես է, և հեռու չէ այն օրը, ես ամենայն պատասխանատվությամբ վստահեցնում եմ ձեզ, որ մեր բոլոր փախբանտարկյալները կլինեն այստեղ մեր կողքին, և սա բացառապես ձեր և միայն ձեր ջանքերի արդյունքն է։ Ազատություն մեր բոլոր ժողովրդի ջանքերի արդյունքում։ Հավաքը եզրափակեց հակ համակարգող Լևոն Զորաբյանը, նշելով, որ այս օրերին ազատվել են ոչ միայն քաղբանտարկյալները, այլև երկու պաշտոնյաներ։ Դուք կարող եք սա ընդունել որպես կատակ, բայց սա մեջ նաև իրականություն կա, այն է, որ այս բոլոր զարգացումները մեր ժողովրդի պայքարի արդյունք են։ Ելույթների ավարտից հետո մեկնարկեց մարդու իրավունքների պաշտպանությանը նվիրված երթը։ Կայանե Հակոբյան, Հասմիկ Ֆարոյան, Սևակ Գրիգորյան, ԱԻՊՖ։